Բլինքենի հայտարարությունը այսօր հրաժարվել է մեկնաբանել Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Մարիա Զախարովայի խոսքով վերլուծել կարելի է միայն գոյություն ունեցող փաստերը, ոչ թե ապագայի կանխատեսումները։ Նրա պնդմամբ արևմուտքը խաղաղության և օգնելու պատրաստակամության մասին բառերի տակ թաքցնում է ճիշտ հակառակցանկություններ, և դա է պատճառը Զախարովայի, որ արևմտյան միջամտություններից հետո հայ-ադրբեջանական հարաբերություններում աճել է թշնամական ռետորաբանությունը, պակասել է փոխզիջումներ փնտրելու Кохмери Цанкуцуна. Вы знаете, у нас действительно вызывает обеспокоенность нарастание враждебной риторики. Մեզ իրոք շատ են անհանգստացնում թշնամական ռետորաբանության աճը, Լեռնային Ղարաբաղում միջադեպերի ավելացումը եւ այն, որ կողմերը պատրաստ չեն փողզիչումներ փնտրելու։ Շատ են հարցնում, թե ինչպես ենք մենք գնահատում արևմուտքի եվրամիության միջամտությունը կոնֆլիկտի կարգավորմանը։ Ահա, հենց նրանք հայտնվեցին, սկսվեցին զանգվածային խնդիրները, խաղաղության եւ օգնելու ցանկության մասին բարերի տակ տեսնում ենք ճիշտ հակառակ ցանկությունը։